Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Մեկօրյա ինտերակտիվ դասընթաց ՄԱԿ-ի մասին Սումգայիթի հայության ջարդերը անպատիժ մնացավ։ Հայկական նախակրթարանների հարուստ ավանդույթը Մարիցա Չակրյանի օրինակով վանդալիզմ հայկական Սուրբ Կարապետ գերեզմանատանը Թրամփը հարամարել է աննախադեպ ուժգնությունով հարվածեցնել Իրանին, եթե Իրանը հետ ինչ-որ բեմ պատահե։ Մանազկերտամիջև Կիլիկիա 1071 թվականի շրջադարձը հայոց պատմության մեջին Էրոլ Օնդերօղլու Հրանտին հետի արդարության պայքարի իմ կյանքից կարևորագույն պայքարն է ամիննա իլալ Ադրինե Տատրյանի մայթերուն վրա վեպը վերահրատարակվել 70 տարի հետո։ Դուք երբևիցե օժյալը կտեսնաք թա հունցն իրականում անցկացվում ՄԱԿ-ի նիստերը, հունցն կայացվում միջազգային որոշումները, հինչ դերոնի պետությունների պատվիրակությունները։ Ticket to UN-ն մեկօրյա դասընթացը հնարավորություն է տալուց ներսից ճանաչել միավորված ազգերի կազմակերպության գործը համատեղելով տեսական գիտելիքը միջազգային փորձն ինտերակտիվ մասնակցությունը։ Դասընթացի վաղտը դուք ծանոթանալու եք ՄԱԿ-ի ստեղծման պատմությանը, նպատակներին, կառուցվածքին, սվռլականը թախեին օգտագործում գլխավոր ասամբլեան, անվտանգության խորհուրդն, ՄԱԿ-ի մյուս հիմնական մարմինները։ Լայվ ֆորմատով ՄԱԿ-ի շենքից բանախոսը ներկայացնական նիստերի կազմակերպման ընթացքը, աշխատանքային միջավայրն, դիվանագիտական պրակտիկան, տեսլանք թա ինչ կատարում ՄԱԿ-ի կուլիսներում, ստնականք մասնակցության հավաստագիր ու թեզագիտելիքներ միջազգային հարաբերությունների ու դիվանագիտության ոլորտում։ Դասընթացի կրեատիվ ֆորմատն ասաղ ընթացքը կառուցված է ճանապարհորդության գաղափարի շուրջ, check-in, boarding pass, բոլոր մասնակիցներին ու իհարկե coffee on board հյուրասիրությունով։ Ամսաթիվը 14 հուլիս 2026 թիվ ժամը 5:30, վայրը The Loft Երևան, Մոսկովյան 3, տեղերը սահմանափակն։ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը Սումգայիթում տեղի ունեցալ հայերի զանգվածային ջարդեր վերհաջորդան Արցախա վերամիավորման պահանջին։ 3 օր շարունակ հայերը ենթարկվել սպանությունների, բռնությունների, թլանի, իսկ հազարավոր մարդիկ ստիպված թողան իրենց տները։ Սումգայիթ ջարդերը միջազգային մակարդակով դատապարտվել, բայց դրանց կազմակերպիչների մեծ մասը պատժվել չտիել։ Մարիցա Չակրյանի կյանքնագործունեությունը կարևոր վկայություն հայկական նախադպրոցական կրթության զարգացման մասին։ Ինքը ղեկավարել ու հիմնադրել է մի քանի մանկապարտեզներ, տարածել Ֆրիդրիխ Ֆրոյբելի կրթական մեթոդները ու պատրաստել մխելա դաստիարակներ։ Իրան կենսագրությունը նշանցած վեր հայկական նախակրթարանները մինչև 1915 թվականը պետություն մակարդակի կրթական հաստատություններն ներալ ու կարևոր դեր ունեցել ազգային կրթական համակարգումը։ Կոստանդնուպոլսա Üsküdar շրջանի Բաղլարբաշ թաղամասում գտնվող հայկական Սուրբ Կարապետ գերեզմանատանը տեղի ունեցած վանդալիզմին գործավը մի հատ անձ ձերբակալվել է։ Հուլիսի 8-ին Թուրքիայի դատախազությունը քրեական վարույթել է նախաձեռնած գերեզմանատան նկատմամբ իրականացված հարձակման կապակցությունով։ Քննության արդյունքում իրավապահները պարզել են կասկածյալ ինքնությունը ու իրան բերման են ենթարկել։ Դատախազությունը ցուցմունք տալուց հետո ինքը ներկայացվել է դատարան կալանավորման միջնորդությամբ։ Ըստ Üsküdar Սուրբ Կարապետ եկեղեցու հիմնադրամի հարձակումը տեղի ունեցավ հուլիսի 7-ի լույս 8-ի գիշերը։ Անհայտ անձը հաղթահարելով գերեզմանատան պատը վնասել 6 գերեզման ու ջրավազանը։ Վնասվել նաև 6 տապանաքարին իրան սարքված խաչային զարդաքանդակները։ Դեպքի մասին անմիջապես տեղեկացվել է ոստիկանությանը, վերսկսել է հետաքննություն։ Հայ համայնքի ներկայացուցիչներն դատապարտան կատարվածը ընդգծել է պատմամշակութային ու կրոնական ժառանգության նկատմամբ հարգանքի պահպանման անհրաժեշտությունը։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփը ավելի վաղ հայտնացել էր Իրան սպանելու Իրանի ենթադրյալ ծրագրի մասին, հայտարարել էր հրահանգալ աննախադեպ ուժգնությունով ռմբակոծել Իրանը, եթե Իրանը հետ ինչ-որ բեմ պատահե։ Ես հրահանգներ եմ տվել, եթե որևէ բեմ պատահե, պարզապես ռմբակոծեցիք նրանց, այնպես հունցը երբեք տեսալ չեն, հայտարարել Սպիտակ տան ղեկավարը New York Post-ին տված հարցազրույցում։ Հունցը հաղորդման Wall Street Journal-ը վկայակոչել է իրազեկ աղբյուրներին, Իսրայելը Ամերիկայի հետ կիսվել է հետախուզական տվյալները վերիփր վկայում են Թրամփի դեմ մահափորձ իրականացնելի Իրանա ծրագրերի մասին։ Մարտ ամսին Ռուսաստանում Իրանադեսպան Քազեմ Ջալալին ՌԻԱ Նովոստին տված հարցազրույցում հերքածալել են պնդումները, թե Թեհրանը ծրագրում մահափորձ իրականացնե Թրամփի դեմ։ 1071 թվականի Մանազկերտա ճակատամարտը հայ պատմության մեջ նշանավորվել է ոչ միայն հայրենիքի կորուստի, այլև թազապատմական փուլի սկիզբը։ Բյուզանդիայի պարտությունից հետո սելջուկների առաջխաղացումը արագացել է, բայց հայ քաղաքական ու ռազմական ավանդույթը շարունակվել է Փիլարտոս Վարաժնունու իշխանության միջոցով հիմք դռնելով հետագայում Կիլիկիայի հայկական պետականության ձևավորման հետի։ Լրագրողները առանց սահմանների կազմակերպության ներկայացուցիչ Էրոլ Օնդերօղլուն ագոստին տված հարցազրույցում անդրադարձել է Թուրքիայի մամուլի ազատության խնդիրներին ու հորան Ձինքի սպանությանը։ Իրանը ասելով Ձինքի սպանությունը ծանր հարվածել է ժողովրդավարությունն, խոսքի ազատության նկատմամբ հույսերին, իսկ Իրան հետի արդարության պայքարը շարունակում է մնալ ազատության ու արդարության պաշտպանության կարևոր խորհրդանիշը։
Արաց հրատարակչությունը վերահրատարակալա պոլսահայ գիրող Ադրինեա Տատրյանի 1955 թվականին առաջին անգամ լույս տեսած մայթերուն վրա վեպը պոլսահայ կնեն գրողն է մատենաշարի երրորդ հատորավը։ Վեպը պատմում է հոր մահից հետո դժվարությունների դեմ պայքարող Սիրայի կյանքի մասին, անդրադառնալ աղքատության, կանանոցի ինքնության, սոցիալական արդարության ու գոյատևման թեմաներին։ Վերահրատարակությունը հնարավորություն է տամ նույնից բացահայտելի Տատրյանի կարևոր գրական ժառանգությունը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ եսքանք պատրաստալա պրիքշադրության հետի պնդկացիք։